մենք հիշում եք մեկը մեկ կար ասում էր որ ես լինեի Ալիևի տեղը կհարցակվեի հետո ヴォջբարով բախտի բերմամբ մեր խորտանում մեծ ցուցակով խորտանում հայտնված մեկը դրոշակ էր բարձացնում ի ցույց տնելով թե որտեղից կարող է գործի ադրբեջանական զինուժը հետո էլ Էլի ոչ բարով որպես Էլի Իմքայլը ցուցակով խորհթանոցում հայտնված մեկը ուրիշ տեղից էր դրոշ ցույց տալիս, թե ել որտեղ Հայաստանը խոցելի տեղեր ունի։ Եվ ես կարծում եմ, որ մենք ça պետք է շատ հստակ արձանագրենք։ Շատ հստակ արձանագրենք, եթե ռազմական Ես Termina բանությամբ են ոմանք հարաբերվում։ Ուրեմն մենք պետքա, եթե իրենց համար սա խրամատ է, եթե իրենց համար խրամատավորվեն, ուրեմն մենք պետքա արձանագրենք, որ մեր ტიკունքում դիվերսիոն առաջապահ խմբակներ են գործում։ Եվ անհրաժեշտության դեպքում այո, պետքա ըստ այդը այդ գործողությունները կասեցի։ Մեկնել եք, ellast mas չգիտենք Սյունիքը կտրվածա թե ոչ։ Բա դուք ներկայացնում եք որպես Սյունիքի ամենաបាន ներկայացուցիչներ։ Այսինքն դժվարա nistից գալուց առաջ մի հատ զանգել, իմանալ, տեղեկանալ։ Դե տեսնու՞մ եք որ դուք կապ չունեք, որ մենք ենք Սյունիքի մասին ձեզ տեղեկություն տալու եւ ստանալու բանը։ Աղբյուրը Դուք ինչ կապ ունեք ընդհանրապես Սյունիկի ժողովրդի հետ։ Որ ուզում եք ներկայանալիք բան։ Որպես Սյունիկի Դոն Կարլիոնեններ, հիմա մեկը փախել է Անտարկտիդա։ Ինչի Անտարկտիդա, որովհետև այնտեղ Ինտերպոլի բան չկա, գրասենյակ չկա։ Մյուսն էլ որ իրան փորձում էր ներկայացնել որպես բան Նորորիա Մուհամեդալի Ես սպասում եմ, որ այսօր Նագոնի ազգային ժողով կգա, Վաշաքիսկա կգուպիլա բիվիսկաս գրությամբ շապիկով։ Herkese գործ ընկերներ փորձ արվում։ Ներկայացնել թե Հայաստանի կառավարությունը ժողովրդի թիկունքում որևէ բանա արել։ Ես ուզում եմ այս հարցը մեկ ամդմիշտ փակել եւ ձեր ուշադրությունը հրավիրել հետեւյալը։ Դեկտեմբերի 19-ին 19-ին ես ուղերձով եմ հանդես եկել եւ խոսել եմ Գորիս Կապան հատվածում problemlերի մասին ասել եմ, որ այդտեղ մենք խնդիր ունենք եւ ըստեյցյան ասել եմ հետագայում, որ մենք այո քաղաքական որոշում ենք կայացրել Եվ ես ամբողջությամբ այդ որոշման պատասխանատվությունը կրում եմ։ Եվ ես ասել եմ, որ մեջբերում եմ դեկտեմբերի 19-ի իմ ուղերձից։ Այսօր արդեն Ռուսաստանի ցամանապա զորքեր եւ այլ ուժեր դիարժեք ներկայացած են Սյունիքում, խոսքը Գորիս-Վրոտան շուրնուխ հատվացի մասին է եւ սա անվտանգային առումով բոլորովին նոր իրավիճակ է։ Իհարկե, այս ամենի արդյունքում կարող են ցակել տրանսպորտային լոգիստիկ բարդություններ, մեր ворոշ ճանապարների անխափան գործունեությունը կարող է դժվարանալ, բայց դրանք լուծելի են եւ դրանց օղությամ մենք ջանքեր են գործադրում այդ թվում երրակող փաստաթուղթ ունենալու միջոցով։ Սա էս եթերում եմ հայտարարում։ Հիմա հarts դուք կհարցրեք մենք արդյոք ունենցాం երակոմ պաստաթուղթ, ոչ չունենցాం երակոմ պաստաթուղթ։ Փոխարենը Պաշտպանության նախարարությունը դեկտեմբերի 19-ին 2020 թվականի հայտարարություն տարածեց, որտեղ ասվում է Սյունիքի մարզի Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը, որը շտեղերում անցնում է վիճարկելի տարածքով։ Համաձայն ձեր ելված պայմանավորվածություն պայմանավորվածության Գորիս Դավիթբեկ ճանապարհային հատվածում երթևեկության անխափան գազམ་կերպման նկատառումով տեղակայվում են ռուսասահմանապահ ուժեր։ Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետր երկարության հատվածի անվտանգությունը, որն ասվում է վիճարկելի տարածքով Կապաովի ռուսասահմանապահների միջոցով։ Շպմանկացի մի կողմում կտեղակայվեն ՀՀ ᱥահմանապաշտորքեր Հայաստանի կողմից, Ադրբեջանի ᱥահմանապաշտորքեր Ադրբեջանի կողմից։ Նշված ճանապարհահատվության վտանգությունն ապավել նոպատակով ձեռնարկվում են անհրաժեշտ համալիր միջոցառումներ։ Արաչիկա օրերին կտրվեն հավելյալ པարզաբանումներ։ Այս թեմայի հետ կապված ես ասանել եմ, այս ամբյունից փող վարչապետ Ավինյանն պատասխան է պատասխանել պաշտպանության նախարարն նա է մի քանի անգամ հայտարարություն արել՝ տեղի ունեցածի հանգամանքների վերաբերյալ մենք տվել ենք ամբողջական աջակցություն։ Չենք տվել աջակցություն միայն այն հատվածների մասին, որոնք կարող են հավելյալ ռիսկեր առաջացնել մեր ազգային անվտանգության հետ այդ թվում այսօրվա նման իրավիճակից խուսափելու համար։ Նախ ինչա տեղի ունեցել Հա, հա, ուզում եմ հետեւալն նաև ասեմ։ Հիմա այս, որ գրել ենք վիճարկելի, այդ վիճարկելին մենք ենք դարձրել վիճարկելի հարցերի կողմներ։ Էնի պիտի հիշեմ, ինչքան էլ դա թահաճ է լինի։ Վարչատարածքային բաժանման մասին օրենքը։ Բաց, եթե այդ օրենքն էլ մի կողմ դնենք, դուք գիտեք, որ 2010 թվականից եղել է Հյուսիս Հարավ ճանապարհային միջանցքին նախագիծ։ Հիմա էլ 2-3 անգամ ասել եմ, ես գուցե լավ չեմ միտքն ներկայացրել, բայց ոչ մի megenabanutyun չի արժանացել։ Հիմա ասում են՝ վա, այդ ինչ վան, այդ ինչ անկլավների հարցաբարցանում, այդ ինչ Տիգրանաշենի հարցաբարցանում։ Պատասխանեք, ինչի՞ հյուսիս հարավ ճանապարհը նախագծելիս, այդ ճանապարհը երաշխով չի շարունակվել Տիգրանաշեն հետո Զանգակաթուն։ Պատասխանեք, ինչի՞։ Որ միտեմ այդ հարցերը մենք չենք ^{*} բերել օրակարգ։ Ես նախնտրական կարոզարշավի ընթացքում 99 թվականի փաստաթղթեր եմ կարդացել 99 թվականի։ Որտեղ է ամեն ինչ եղել, ըը բա որ դուք հյուսիս հարավի նախագիծը կազմում էիք։ Ինչի հյուսիս հարավ ճանապարհը չեն անցնում որotan շորնո հատվածով։ Այն նախագծված է այնպես, որ պետքա թունելներ կառուցվեն որ նախագիծը երկու չգինեմ ինչ որ մի, մի տոկոսով թանգացնում է շատ եւ տեխնիկապես եւ ֆինանսապես բայց ինչի՞ չեք տարել նախագծել այդ կողմով մենք ենք միջարկելի դարձրել ոչ հիմա ի՞նչա տեղի ունեցել տեղի ա ունեցել հետեւալը որ այն հատվածներում որոնք երկու այդպիսի հատ երկու-երեք 21 կիլոմետրանոց հատվացի մասիննախսկը որը խորթային միության քարտեզներով խորթային հայաստանի տարածքից խորթային միության քարտեզներով խորթային հայաստանի տարածքից դուրս է աղել այդ տեղերում եկեն են ադրբեջանցիները փակել են որպես պատճառ